Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքնության և Օպերատիվ Հետախուզության Վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ծաղիկների, մասնավորապես հոլանդական վարդերի մանրամեծածախ վաճառքի և արտահանման գործունեությամբ զբաղվող ընկերությունը 2021-23 թվականների ընթացքում Հանրապետության տարածքում վաճառված ծաղիկների համար կազմված հաշվարկային փաստաթղթերում մտցրել է ակնհայտ կեղծ տվյալներ։ Մասնավորապես ծաղիկների վաճառքի 1 միավորի գինը հարկային հաշիվներում նշվել է 80-ից 208 դրամ, իսկ հսկիչ դրամարկային մեքենայի կտրոններում 60-ից 250 դրամի սահմաններում։ Մինչդեռ ծաղիկներն իրականում վաճառվել են նվազագույնը 400 ՀՀ դրամ արժեքով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք բերված ելակետային տվյալների հիմքով կատարվել է նախնական հաշվարկ։ Պետությանը վաճառվել է առանձնապես խոշոր չափի՝ մոտ 33 միլիոն ՀՀ դրամի վնաս։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պետքետականության և օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծ մնալ գնորդ ընկերությունների անվամբ դուրս գրված հաշվարկային փաստաթղթերում մատակարարվող ապրանքների իրական գները խեղաթյուրելուց։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։